Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի աջակիցներ, սիրելի Facebook-ցիներ։ Մեկնարկեց երկրորդ քաղաքական կարոշչական շաբաթը։ Մեկնարկեց հակակարոշչությամբ, սև PR-ով, մտահոգություններով եւ սպառնալիքների տարափով։ Բայց մինչ այդ ուզում եմ նշեմ, որ երեք պարզ դարձա, որ Հայաստանը իշ նորիվ Փաշինյանի ապաշնոր կառավարման եւ քաղաքականության փաստացի այս տարի զրկվեց Հապկի գլխավոր քարտուղարի պաշտոնից։ Սա մեծ հարված էր Հայաստանի հեղինակությանը, սա մեծ հարված էր մեր անվտանգությանը, ինչքան էլ Փաշինյանը փորձի կոչել ու ասել, որ սա իրական հարց չի, սա խայտառակություն է։ Եվ որպեսի կոչի այս խայտառակությունը, Փաշինյանը եւ նրա իշխանությունը, վարչակարգը սկսեցին բացահայտումներ ասֆալտին փռելու, ձերբակալություններ եւ սադրակտերի սերիալի հերթական մասը։ Ավելին, նրանք դրանով չեն սահմանափակվում, օդում կախված լուրեր կան, որ պատգամավորի թեկնածուներին, ովքեր ունեն մեծ հեղինակություն կամ շատ լուրջ հավանականություն կա, որ նրանք լուրջ ձայներ կստանան, արդեն սկսել են մարդիկ փնտրել, որոնք իբր թե ցուցմունք կտան, որ իբր թե նրանք գումար են առաջարկել։ Ըստ օդում կախված լուրերի, այդ պատգամավորների թեկնածուներից մեկն էլ Հարություն Կարապողոսյանն է։ Սրա նպատակն է նաև փորձել մեր քաղաքական թիմին թույլատրել ընտրություններից մի քանի օր առաջ։ Պարզից էլ պարզ է, որ այս 7 ամիսների ընթացքում Փաշինյանը բոլոր ոլորտներում արձանագրել է բացառապես զախողումներ եւ հետընթաց։ Չկարողացավ թոշակ բարձրացնել, չկարողացավ տնտեսություն զարգացնել, ժողովուրդը օր-օրի ավելի վատ է ապրում։ Եվ հին հռոմում կար հետևյալ սկզբունքը. Կայսրը պետք է տա հաց եւ տեսարաններ։ Մերօրյա իշխանությունը Փաշինյանի գլխավորությամբ հաց չի կարողանում տալ, որովհետեւ ամեն ինչ թանկացել է, ժողովուրդը ավելի վատ է ապրում, ստիպված ժողովրդին պետք է կերակրի տեսարաններով։ Իսկ տեսարանները ինչքան ուզես, շոուները իր մոտ շատ լավ է ստացվում։ Այս սադրիչ շոուների ձերբակալությունների նպատակը ոչ այլ ինչ է, քան փորձել քարոշչության փուլում ցեղ շպրտել մեր քաղաքական թիմի վրա եւ սպառնալ մեր ընտրողներին։ Բայց ես համոզված եմ, որ մեր հանրապետությունում օր-օրի ավելանում են թե մտահոգ եւ թե սկզբունքային ու արժանապատիվ քաղաքացիների թիվը։ Եվ համոզված եմ, որ դեկտեմբերի 9-ին Փաշինյանին շատ լուրջ անակնկալ է սպասվում։ Մեզ որևէ բան, ոչ ինձու գործ, ոչ ԱԱՀ-ով վախեցնել, ոչ մեր պատգամավորի թեկնածուների վրա սարկած գործեր կառուցելն ու հայտարարել, չի կարող հետ կանգնեցնել մեր վճռական պայքարի հանուն ուժեղ միասնական ազգային ու անվտանգ Հայաստանի, հանուն այն Հայաստանի, որտեղ չեն գործի 37 թվականի Բերիայի ու Վիշինսկու մեթոդներով։ Ամոթ է, շոուները գոնե կարելի է մի քիչ ավելի պրոֆեսիոնալ կազմակերպել, ամեն ինչ այնքան ակնհայտ է, որ կարծում եմ բոլորին էլ հասկանալի է, թե սա ինչ է։ Լավ մնացեք ժողովուրդ ջան, մենք միակամ ենք, հզոր ենք, ուժեղ ենք եւ թույլ չենք տալու, որ մեր ընտրողների նկատմամբ եւ մեր քաղաքական թիմի նկատմամբ որևէ սադրանք լինի։